Normal lag vad gör det sen från då? Att han gillt hade den inte. Բացարձակապես նորմալ։ Նորից թերություններ, այս անգամ էլ արագած բնակավայրի Մեխակյանի անվան միջնակարգ դպրոցում։ Վարչապետ Նարմավիրի մարզում էր։ Սա ասելով վարչապետը նկատի ուներ նաև սանհանգույցների վիճակն ու կահավորվածությունը։ Տիկին Անդրեասյան, ես վերցրեք, տեսեք տեխնիկական բնութագրով ինչ գնահատված է տված ու սա ինչ արժի մեր շուկայում։ Ամեն լրջության մեր մասում։ Հա, ես մեր մասում։ Հա, սա ձերն է, դուք ուզեցեք։ Հաջորդայցը Վաղաշապատի Օտյանի անվան համար 7 հիմնական դպրոց էր։ Այստեղ ևս մարզադահլիճ ու հանդիսությունների դահլիճ էր կառուցվել։ Ծրագրի ընդհանուր արժեքն ավելի քան 290 միլիոն դրամ է։ Սա չէ, այստեղ է։ Չէ, բայց այն մյուս տեղերը, որտեղ սա չկա, էլի sense մի բան ապետ, որ գնդակով գնորը բանալի, հարվածը պատշանվելու է, չէ՞։ Պատահ հարված չի դա։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ շեշտել է, բոլոր պատասխանատուները պետք է լինեն առավելագույնը հետևողական թերությունները վերհանելու ու որակյալ աշխատանք ապահովելու համար։ Մեր խնդիրն է, ոնց է սա հասնում ստեղ։ Սա չպետք է հասնի ստեղ ընդհանրապես։ Թե չի ամենակ իհարկե ամեն ինչ էլ կարելի է գնալ ասել քանդեք 0-ից սարքեք։ Հիմա կարող ենք տանիք կաթում, կարող ենք ասենք քանդեք 0-ից սարքեք։ Այդ տեխնոսկոպը ինչո՞ւ ազբաղված։ Տեխնոսկողների հետ մասին շատ լուրջ հարցեր ունեմ, պետք է այդ պատասխանները տամ իրանք։ Ոնց չի կարա շինարարությունը մի գնումներով պետական առումով չէ։ Դե չունենք, որ պետք է հասկանանք ինչ են անում մարդիկ, ինչով են զբաղվում։ Իրականության մեջ տեխնոսկողությունում բոլորովս են բաժանված աշխատանքը։ Եվ Արմավիրի մարզ Նիկոլ Փաշինյանի այցից կար ժամանակ անց զբաղեցրած պաշտոնից ազատվել է մարզպետ Էդուարդ Հովանիսյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 4-ին այցելել է ԿԳՄՍ նախարարության գերատեսչության 2023 թվականի գործունեության վերաբերյալ հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Ժաննա Անդրեասյանը եւ նախարարի տեղակալները ներկայացրել են իրենց համակարգման ոլորտներում իրականացված աշխատանքները։ Խոսելով ատեստավորման գործընթացի կարևորության մասին վարչապետը նշել է. «Գիտելիքի եւ ովանդակության խորքն է շատ կարևոր։ Զուբրիդ արած տեքստն ուրիշ է, տեքստին տիրապետելն ուրիշ է։ Ինչն է խնդիրը, հասկանում եք, երբ կրթության ոլորտի մարդիկ ասում են, գիտեք ինչ, եկեք այս 3 հարցին պատասխանեմ, այն 50 հարցը թեմայի հետ կապ չունի։ Գուցե ճիշտ է, բայց ինչ որ բան կա, որ մեզ համար դիսկոմֆորտ է, որովհետև մենք ուզում ենք գիտելիքի խորքն իմանալ։ Մենք պետք է վստահ լինենք, որ այդ մեր դասագրքերը, այդ ուղերձները տալիս են։ Եվ պետք է այդ ուղերձները, որոնք տրվում են, պետք է լինեն պետականակենտրոն, դա շատ կարևոր բան է։ Պետության մասին պետք է լինեն, պետության պատմություն պետք է լինի դա, եւ գրականությունն էլ պետք է լինի այնպեսի, որտեղ այդտեղ էլ շատ մեծ ամպլիտուդ կա եւ պետք է շատ ուշադիր լինել։ Եվ մենք առանց սեթեվեթելու էս պետք է ասենք։ Եվ դա ասում ենք, դա պետք է լինի պետականակենտրոն բովանդակություն։ Դպրոցը պետական ինստիտուտ է։ Եվ ամեն ինչը պետք է համապատասխանի դրան, ամեն ինչ։
Վերջին երկու տարիներին նկատվում է ԵԱԿ-ն աճ անշարժ գույքի շուկայում եւ հիպոտեկի շուկայում։ Հայտնել է Հայաստանի կենտրոնական բանկի փոխնախագահը Արմեն Նուրբեկյանի խոսքով, վերջին ամիսների գները վկայում են, որ անշարժ գույքի շուկայում դեռևս գների աճ կա, ակտիվությունը պահպանվում է, թեև տեմպը նվազել է։ Իսկ հիպոտեկային վարկի շուկայում 25-30% աճ կա։ Մինչդեռ տնտեսության մնացած ճյուղերը այդքան վարկավորում չեն կլանել։ Արմեն Նուրբեկյանը նշել է, որ այդտեղ ռիսկեր են տեսնում կապված գների հավասարակշիռ մակարդակներից բարձր լինելու հետ։ Ճիշտ է, անհավասարակշռությունների մեծացում չեն նկատում, բայց որոշ անհավասարակշռություններ տեսնում են։ Վերջին շաբաթվա ընթացքում նկատվում է սուր շնչառական հիվանդությունների աճ, սակայն դեպքերի ավելացումը բնորոշ է սեզոնին եւ ավելի պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Վարակիչ եւ ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետն է տեղեկացնում, որ խոցելի խմբում 0-ից 18 տարեկաններն են։ Վերլուծությունները ցույց են տալիս, որ առաջնային պահպանման օղակ դիմելությունը բարձրացել է 1.1 անգամ, շտապօգնության կանչերը եւս եւ ընդհանուր առմամբ եթե դիտարկում ենք այդ դիմելության աճը, զուգահեռ նվազել է հոսպիտալացումների ուրեմն տոկոսը։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում հոսպիտալացումների դեպքերը նվազել են 16%, իսկ վերակենդանացման բաժանմունք ընդունվածների թիվը 8%։ Հունվարի 4-ի դրությամբ հանրապետության հիվանդանոցներում սուր շնչառական հիվանդություններով հոսպիտալացվել է 582 բուժառու, որոնց 95%-ը 0-ից 18 տարեկաններն են։ Թոքաբորբով հոսպիտալացվածների 62, իսկ վերակենդանացման բաժանմունքում հայտնվածների 95%-ը ևս երեխաներ են։ Եվ ախտանշաններն են շատ տարբեր լինում սուր շնչառական վարակների եւ ծանրության աստիճանը եւ նաեւ ծանրությունը պայմանավորված է լինում, որ կարող է անձը ունենալ համավարակ, այսինքն ունենա եւ ուրեմն երկու տարբեր վիրուսներով վարակված լինի, ինչը կարող է բերել բնականաբար հիվանդության ավելի ծանր ընթացքի։ Մեր երկրում շարունակվում է արձանագրվել նաեւ կորոնավիրուսի օմիկրոն շտամով վարակվածության դեպքեր։ Միայն վերջին երկու շաբաթվա ընթացքում հաստատվել է 123 դեպք, որը նախորդ շաբաթվա հետ համեմատ քիչ է 7-ով։ Տեստերի դրական մասնաբաժինը 11% է, սակայն հոսպիտալացումների առումով մենք ուրեմն բավականին ցածր ցուցանիշ ունենք, ինչը ապացուցում է այն փաստը, որ այո, մարդիկ վարակվում են, հիվանդանում են, բայց հիվանդությունը ուրեմն չի ընթանում շատ ծանր։ Մի քանի օրից կմեկնարկեն դպրոցները եւ մանկապարտեզները։ Սրանով պայմանավորված առողջապահության նախարարությունը կանխատեսում է, որ սուր շնչառական հիվանդացության դեպքերի աճ կլինի։ Մասնագետը հորդորում է ախտանշանների դեպքում երեխաներին չուղարկել ուսումնական հաստատություններ, կրել դիմակ եւ սահմանափակել շփումները։ Իսկ վարդությունից խուսափելու համար պետք է պատվաստվել գրիպի դեմ։ Սրանք լուսանկարներ են այս ամանորին տեղի ունեցած միջադեպերից, ոչ պաշտոնական տվյալով տարեկան 10-ից 15 երեխա մնում է առանց մատների, պայթուցիկներ ու հրավառության պարագաններ օգտագործելու պատճառով։ Մեծահասակները եւս անմասն չեն մնում դեկտեմբերի 31-ին եւ հունվարի 1-ին, միայն հրացի թիվ 1 հիվանդանոց է դիմել 1 տասնյակից ավելի անց։ Տուժածներից մի քանիսի ձեռքի մատները բժիշկները ստիպած են եղել անդամահատել։ Ժամը 12-ից արդեն ունեցել ենք պայթունային դեպքեր, տարիքային սահմանափակում չկա։ Ամենափոքրը 12 տարեկան, որին օգնություն ենք ցուցաբերել ու ուղարկել համապատասխան մանկական հիվանդանոց, իսկ ամենատարեցը 60 տարեկան։ Ամպուտացիաներ, տարածուն վերքեր, ձերքերի դեֆորմացիաներ, հաշմանդամություն, սրանք այն բարդություններն են, որոնք կարող են լինել որպես հետևանք։ Վիրաբույժը պատմում է, արձանագրվում են դեպքեր, երբ 3-ից ավելի վիրահատության անհրաժեշտություն է լինում։ Միջադեպերի հիմնական պատճառը պայթուցիկների սխալ կիրառումն է, մարդիկ ցանկանում են գնել այսպես կոչված ձեռքի իրավարության սարքեր, մինչդեռ հենց ձեռքում պահելու պատճառով են հիմնականում վնասվում։ Ինքնավնասումների հարցում մեծ է նաև անորակ պայթուցիկների դերը։ Երբ որ հրավառությունը սկսվում է, այսինքն 1-2 թռնում է մեջից, երրորդը ուղղակի չի թռնում մեջից ու պայթում է հենց ձեռքի մեջ, այդ մի տարբերակն է։ Մյուս տարբերակը այն փոքր պայթուցիկներն են, որոնք որ վառում են ու գցում են, ու ըստ երևույթին վառելուց միանգամից պայթում էլ չեն հասցնում գցեն, դա էլ տրավմայի ուրիշ տեսակներ է առաջացնում։ 2023-ին ազգային ժողովում ակտիվ քննարկվեց թելային գլանակ ունեցող եւ ծայրին այրման համար հատուկ քսուկ ունեցող ճայթուկների վաճառքը արգելող նախագիծը, որն ամբողջությամբ ընդունվեց ու հայտարարվեց հրավառության սարքերի ներմուծումը վաճառքի ճարքն ու կիրառումը Հայաստանում արգելված է, սակայն օրենքնուրի մեջ մտավ միայն այս տարվա հունվարի 1-ից։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինքը վատարացնող նորմեր եւ հաստատի կարող է այնպիսի իրավիճակում հայտնվենք, որ եթե ուժի մեջ մտնելը դնենք հենց պաշտոնական հրապարակման պահից, ապա խնդիրներ կունենայինք որոշ տնտեսարողների մոտ, ովքեր գուցե չէին նախատեսել կամ չէին կանխատեսել, որ կարող է այդպիսի արգելող նորմներ եւ իրենց պահեցներում կամ իրենց պատվերներում նախնական ունենային հրավառության տարբեր տեսակներ։
Օրենքի հեղինակը հայտնում է, որ այն անձինք, որոնք կփորձեն շրջանցել պահանջը, կենթարկվեն վարչական պատասխանատվության 1-2 միլիոն դրամի չափով, իսկ 1 տարվա ընթացքում իրավախախտումը կրկնելու դեպքում տուգանքի չափը կհասնի 3 միլիոնի։ Տոների եւ հիշատակի օրերի մասին հոդվածի համաձայն ամանորի տոները նշվեցին դեկտեմբերի 31-ից հունվարի 2-ը ներառյալ։ 2024 թվականին ոչ աշխատանքային սահմանվեցին հունվարի 1-ը եւ 2-ը։ Աշխատանքային տարին սկսվեց հունվարի 3-ից։ Գոհ են արդյոք քաղաքացիները, որ տոնական հանգստյան օրերը կրճատվել են, հարցին ի պատասխան կարծիքները տարբեր էին աշխատողների եւ սովորողների դեպքում։ Երևի երկրի իրավիճակից ելնելով սխալ է ավելի երկար ժամանակ տանը հանգստանալու վրա ծախսել։ Նայած բարեկամների ունենալ կար։ Չէ, հա, բավական չի։ Բարձր աշխատել։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն։ Ինձ համար ֆուլ էր նույնիսկ։ Տունը դժվար է նստել, տոշակարու դրա համար դժվար է։ Դե չէ, որ ջայել են, ինձ թվում է քիչա։ Քնցի ունենք երեք։ Հենց երեք օր լի վերջին խաղավար տանելով զբաղվել ենք, դե ինքներս չենք հանգստացել։ Էդի հերիք է, բայց մենք չենք հանգստանում, ճիշտը որ ասեմ, մենք մեզ չաչարում ենք։ Ես կուզենայի, որ մի քիչ ավելի երկար լիներ։ Մի տեսակ ժամ ամսի 3-ին աշխատանքի գնալը միևնույն չեն աշխատում։ Նայած ինչ գրաֆիկով են աշխատել, պետք է մեկ շաբաթ գոնե լիներ, կարծում եմ։ Արտասահմանում ճիշտ է, շուտ են սկսում, բայց Սուրբ Ծննդյան տոներն էլ այդտեղ ավելի վաղ են նշում, հետևաբար մոտ մեկ շաբաթ արձակուրդ ունենում են մարդիկ։ Բոլորս էլ մեր աշխատավայրերում հոգնում ենք եւ արձակուրդի կարոտ ենք։ Բնականաբար այդ տանը մնալը կլիցքաթափեին, ուժերը կվերականգնեին։ Հոգեբանի դիտարկմամբ հիմնականում դժգոհություն կարող է առաջանալ միջին տարիքի կանանց դեպքում, ովքեր աշխատում են եւ չեն հասցրել մեկտեղել տան գործերն ու հանգիստը։ Նույն դժգոհ պատկերը կարող է լինել նաեւ քննություններին պատրաստվող ուսանողների դեպքում։ Միանգամայն այլ է ընկալումը օրավարձով աշխատող անձանց համար։ Որ քիչ է լինում հանգստյան օրերը, որոշ մարդկանց մոտ ստրես է առաջացնում, չեն հասցրել հանգստանալ, հա, բեռնաթափվել ու այս նորից մտնում են աշխատանքի մեջ, դա արդեն բերում են ներքին, այսպես կարող ենք ասել, աղճատում, հա, որ ոչ այն կողմն ենք, ոչ այս կողմն ենք, ու այս ստրեսը, որը բերում է ներքին աղճատում, կարող է հանգեցնել նրան, որ մարդը չկարողանա կերնանալ իր աշխատանքի վրա։ Հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան եւ հայտնության տոնն է, այդ օրը եւս հայտարարված է ոչ աշխատանքային։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հրապարակել է հաղորդագրություն, որում ասվում է, կրոնի կամ հավատի ազատության խթանումը եղել է ԱՄՆ արտաքին քաղաքականության հիմնական նպատակը այն պահից սկսած, երբ կոնգրեսը 1998 թվականին ընդունել եւ կիրառել է կրոնական ազատության մասին միջազգային օրենքը։ Բացի այդ, ես Ալժիրը, Ադրբեջանը, Կենտրոնական Աֆրիկայի Հանրապետությունը, Կոմորյան կղզիները եւ Վիետնամը ներառել եմ հատուկ դիտարկման երկրների ցանկում կրոնական ազատության լուրջ խախտումների կամ անհանդուրժողականություն ցուցաբերելու համար։ Կառավարությունները պետք է վերջ դնեն այսպիսի չարաշահումներին, ինչպիսիք են հարցակումները կրոնական փոքրամասնությունների համայնքների անդամների եւ նրանց պաշտամունքի վայրերի վրա։ Համայնքային բռնությունները եւ երկարատև բանտարկությունը խաղաղ արտահայտման համար, անդրազգային բռնաճնշումները եւ կրոնական համայնքների նկատմամբ բռնության կոչերը։ Խաղաղության պայմանագիրը չպետք է լինի Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանազատման պատանդը, այս մասին հայտարարել է Իլհամ Ալիևի օգնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության հարցերի բաժնի պետ Հիքմետ Հաջիևը գերմանական թերթին տված հարցազրույցում։ Սահմանների դելիմիտացիան տեխնիկական է եւ երկարատև գործընթաց է, միջդեռ խաղաղության պայմանագրի կնքումը հատուկ ջանքեր չի պահանջում եւ հիմնված է միջպետական հարաբերություններում միջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների փոխադարձ ընդունման վրա, ասել է նա։ Պենտագոնը զուտ պաշտոնական լիազորություններ ունի 4.2 միլիարդ դոլար ծախսելու Կիևին զենք մատակարարելու համար, սակայն այդ միջոցների հատկացումը հնարավոր չէ առանց ԱՄՆ կոնգրեսի կողմից ֆինանսավորման հաստատման, այս մասին հայտարարել է գերատեսչության մամուլի քարտուղար Պատրիկ Ռայդերը։ Մենք լիազորություններ ունենք այդ միջոցները ծախսելու, բայց չունենք համալրման միջոցներ, որպեսզի համալրենք մեր սեփական պաշարները։ Լիազորություն ունենալը դեռ չի նշանակում, որ այդ ֆինանսական միջոցները հասանելի են, ասել է Ռայդերը ճեպազրույցի ժամանակ։ Խոսքը սպառազինությունների փոխանցման նախագահական ծրագրի մասին է, որի շրջանակում ԱՄՆ պաշտպանության նախարարությունը լիազորություն ունի ծախսել մոտավորապես 4.2 միլիարդ դոլար։
Սելենա Գոմեսն ակնարկել է, որ մտածում է երաժշտական ինդուստրիայից հեռանալու մասին, նշելով սակայն, որ ևս մեկ ալբոմ կթողարկի։ Երգչուհին նշել է, որ իսկապես վայելել է երաժշտությունը, իսկ հյուրախաղերը զվարճալի են եղել։ Երգչուհին նշել է, որ որքան մեծանում է, այնքան ավելի է ուզում գտնել մի բան, որի վրա կարող է պարզապես կանգ առնել։ Գոմեսն արդեն որոշ ժամանակ է գովազդում է նոր ալբոմ, այնպես որ երկրպագուները աստղից կարող են ակնկալել առնվազն ևս մեկը։ Երգչուհին եզրափակել է, ասելով, որ իրականում երբեք չի մտածել, որ կդառնա փոփ աստղ, սակայն Դիսնեյի մասն ինելը նրան տվել է այդ հնարավորությունը։ Քիմ Քարդաշյանի բջջային խաղերի ընկերությունը 10 տարվա թողարկումից հետո փակվում է։ Ես անչափ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր սիրել եւ խաղացել են Քիմ Քարդաշյան Հոլիվուդը։ Վերջին 10 տարիների ընթացքում գրել է նա։ Այս ճամփորդությունն ինձ համար մեծ նշանակություն ուներ, բայց ես հասկացա, որ ժամանակն է կենտրոնացնել այդ էներգիան այլ գործերի վրա, հավելել է նա։ Խաղահանվել է Apple եւ Android հավելվածների խանութներից։ Բիոնսեն հերթական անգամ տեժացրել է համացանցը Destiny's Child-ի 5 անդամների համատեղ լուսանկարով։ Լուսանկարում խմբի բոլոր 5 անդամները խաղաղության նշան են ցույց տալիս։ Երգչուհիների յուրաքանչյուրը արծաթագույն հագուստով է, ինչը երկրպագուներին ստիպում է ենթադրել, որ լուսանկարն արվել է Բիոնսեի վերածնունդ համաշխարհային շրջագայության համերգներից մեկի ժամանակ, որն ուներ արծաթագույն dress code։ Կոտայքի մարզն է, Չայնիի ոլորանների սկզբնամասից դեպի Գեղարքունիքի մարզ տանող ճանապարհահատվածը։ Այստեղ տեղացած առանձնից հետո արտակարգ վիճակ էր։ Ճանշինը լավ է, աշխատում աստե։ Ու չնայած նրան, որ ճանշինը մաքրում էր ճանապարհը, ձյունը շատ արագ փակում էր այն։ Ճանապարհին վթարված մեքենաներ կային բարեբախտաբար, տուժածներ չկան։ Որպեսզի դժբախտ դեպքերից հնարավոր լինի խուսափել, տեղում ուժեղացված ծառայության էին անցել Կոտայքի մարզի գումարտակի պարեկներն ու Կոտայքի մարզի Աբովյանի, Չարենցավանի եւ Հրազդանի հրշեջ փրկարարական ջոկատների փրկարարները։ Պարեկները բաժանվել էին մի քանի խմբերի եւ 40 կիլոմետրանոց ճանապարհի աջ ու ձախ կողմերում հերթապահելով ուղեկցում էին մեքենաները։ Ընդհանուր առմամբ պարեկներն ու փրկարարները 50-ից ավելի մեքենա են դուրս բերել ձնակույտերից, իսկ փրկարարական մեքենաները 20-ից ավելի արգելափակված բեռնատար են դուրս բերել ճանապարհի տարբեր հատվածներից։ Մի քանի ժամ շարունակ փրկարարներն ու պարեկները ճանապարհը սպասարկող ճանշինականների հետ շարունակել են աշխատանքները։ Ի դեպ կային մեքենաներ, որոնց անվադողերը ամառային էին։ Հունվարի 4-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել մայրաքաղաքում։ Սայատ-Նովա Չարենց փողոցի խաչմերուկում բախվել են 34-ամյա Սանասար Ղարիբյանի Ford Focus-ը և 38-ամյա Samson Պողոսյանի Hyundai Elantra-ն։ Երկու հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամնած Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահումն ու պարեկային ծառայության Երևանի գնդի պարեկները։ Իսկ Պարուր Սևակ Ուլնեցի փողոցների խաչմերուկում բախվել են Hyundai-ին եւ Kia-ն։ Բախման հետևանքով վերջինը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ճանապարհի եզրին տեղադրված երկաթե ճաղավանդակին ու մասամբ հայտնվել մայթին։ Երկու վարորդները մարմնական վնասվածներով տեղափոխվել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել վթարի հարևանությամբ գործող բենզալցակայանի աշխատակիցներն ու օպերատիվորեն ժամնած Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Օպերատիվ են գործել նաև Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Դարձյալ հունվարի 4-ին մեկ այլ խոշոր վթար էլ տեղի է ունեցել Արագածոտնի մարզում։ Աշտարակի Երևանյան փողոցում բախվել են 21-ամյա Ռաֆայել Բարսեղյանի Porsche և 41-ամյա Վահե Ղազարյանի Jeep-ը։
երկու հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են աշտարակ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած աշտարակ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Օպերատիվ են գործել նաև Արագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Հունվարի 3-ին վթարը տեղի ունեցել Կոտայքի մարզում Ford Fusion-ը արագյուղ բուժական ճանապարհին դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել երկաթե ճաղավանդակներին, կոտրել դրանք ու մոտ 40 մետր գլորվելով հայտնվել ձորում։ 4 հոգի տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել են Եղվարդ քաղաքի հիվանդանոց։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Եղվարդի հիվանդանոցի բժիշկների հերթապահ խմբերը։ Շամանել էին նաև Կոտայքի մարզի թիվ 46 հրշեջ փրկարական ջոկատի փրկարարներն ու Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի պարեկները։ Ըստ տեղեկությունների վարորդն ու վիրավորներն ազգականներ են։ Իսկ մայրաքաղաքում Բաբաջանյան փողոցի 5-ի 4 հասցեի դիմաց այդ օրը բախվել են Opel-ն ու Vaz-ը։ Օփելի վարորդն ու նրա 28-ամյա ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Հունվարի 2-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Մայրաքաղաքի 26-ամյա բնակիչը Մերսեդեսով Պարյուշ Սևակի փողոցում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց, կոտրել խաչմերուկը կարգավորող լուսակիրը, առաջ ընթացել, կոտրել մայթին տեղադրված երկաթե ճաղավանդակներն ու հայտնվել թերթի կրպակի մոտ։ Բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները։